Նախագահ Սերժ Սարգսյանը մայիսյան երատոնը նշում է Արցախում, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մայրաքաղաք Ստեփանակերտում եւ Շուշի քաղաքում տոնական տրամադրություն է։ Նախագահը մասնակցում է հաղթանակի տոնի 69-րդ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի ձևավորման եւ Շուշի ազատագրման 22-րդ տարեդարձին նվիրված միջոցառումներին։ Հանրապետության նախագահը Արցախի իշխանությունների, Հայաստանի Հանրապետության կառավարության պատվիրակության անդամների եւ տոնական միջոցառումներին մասնակցելու համար Արցախ ժամանած հյուրերի հետ Ստեփանակերտի հուշահամալիրում է։ Նախագահը հարգանքի տուրք է մատուցում, ծաղկե պսակ եւ ծաղիկներ դնում հայրենական մեծ պատերազմում զոհվածների հիշատակը հավերժացնող հուշարձանին եւ արցախյան ազատամարտի նահատակների շիրիմներին։ Հանրապետության նախագահը տոնական միջոցառումների շրջանակում այցելում է նաև Շուշի բերդաքաղաք եւ ծաղիկներ դնում սպարապետ Վազգեն Սարգսյանի հուշարձանին եւ հանրահայտ տանկ հուշարձանի պատվանդանին։ Հանրապետության նախագահը տոնական միջոցառումներին մասնակցելուց զատ առիթը բաց չի թողնում շփվելու նաև պարզ ու հասարակ արցախցու հետ։ Տոների կապակցությամբ նախագահ Սերժ Սարգսյանը նաև պարգևատրվում է Արցախի Հանրապետության պետական բարձր պարգևով Գրիգոր Լուսավորիչ շքանշանով։ Շուշիում կայացած միջոցառման ժամանակ պարգևը Սերժ Սարգսյանին է հանձնում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը։ Ես մի խորոց սրտի շնորհակալություն եմ հայտնում պարգևի համար եւ ուզում եմ բոլորիդ վստահացնել, որ ես անելու եմ ամեն ինչ, որպեսզի մենք հնարավորություն ունենանք հավեր մայիսի 9-ը նշելու Շուշիում։ Շնորհակալ եմ։ Արցախյան ազատամարտի լուսապսակ Շուշիում տոնական միջոցառումները շարունակվում են։ Սպարտակ Գրիշյան, ժամը լրատվական։